Աստուած իմ, այո, այո, տխուր, տխուր, այսպես ասած, օր է, ես ապշած եմ, ես զարմացած եմ, թե ինչպես շուտ անցան տարիները, եւ երբ ես հասցրի դառնալ 75 տարեկան դերասան։ Այո, դա շատ տխուր փաստ է, բայց ոչինչ չես կարող անել, դա կյանքն է։ Կյանքում ես բոլորովին ուրիշ մարդ եմ։ Ես, եթե կուզեք, ներեսեք ինձ, ես տխուր մարդ եմ, ֆլեգմատիկ մարդ եմ եւ ուզում եք ինձ դատապարտեք, ուզում եք մի՛ք դատապարտի, ես չեմ սիրում բեմը։ Ես չեմ սիրում խաղալ, այսինքն լինել բեմի վրա ներկայացման ժամանակ։ Հանդիսատեսը սիրում է։